Դիսպլազիա հունարեն բառ, որը նշանակում է ձևավորման խանգարում։ Խնդիրը կոնքոսկրում տեղակայված ազդրոսկային խորոչի կառուցվածքի շեղման մեջ է։ Նորմայում այն պետք է բավականաչափ խորը լինի, որպիսի կարողանա ճիշտ դիրքում պահել կոնկոսկրի գլխիկը։ Դիսպլազիայի ժամանակ ազդրոսկային խորոչը դառնում է հարթ ու ստիպում կոնկոսկրի գլխիկին տափականալ, իսկ հոդապարկը ձգվում է, ինչն էլ բերում է կոնքի մասնակի կամ ամբողջական դուրս ընկման։ Դիսպլազիա եւ ազդրոսկրային բնածին հոդախախտ հայ մայրիկի անցյալ շփատվա թողարկման մեջ ծավալուն անդրադարձ կար այս խնդրին։ Թեման մեկ տեսանյութով ամփոփել չկարողացա, քանի որ այն չափազանց ծավալուն է։ Դիսպլազիայի ախտորոշում եւ բուժում։ Ինձ հաջողվեց հանդիպել մի բժշկի, ում Արթարև անվանում են հրաշագործ, օրթոպեդ, բժշկական գիտությունների տեխնատու Զավեն Մելիջանյանն իր աշխատանքային գերզբաղված գրաֆիկում տեղ գտավ նաև մեզ համար։ Պատմեց ու ցույց տվեց դիսպլազիայի ախտորոշման ու բուժման որոշ եղանակներ։ Զավեն Մելիքջանյան, իսկ ավելի ստույգ Զավեն Գրիգորիչ, համենայն դեպս նրան բոլորն այդպես են դիմում։ Մարդով մի ամբողջ կյանք է նվիրել հարյուրավոր երեխաների բարի բուն իմաստով ոտքի կանգնեցնելու գործին։ Մասիս քաղաքի օրթոպեդիայի եւ վնասվածքաբանության հիվանդանոցի մանկական օրթոպեդիայի բաժանմունքի վարիչն առաջին նինչի մասին ցանկացավ խոսել՝ դիսպլազիայի աստիճանի ժամանակին արված ախտորոշման կարևորություններ։ Օրթոպեդը ծննդատան պաստադիր է, պետք է լինի երեխան ծնվեց, պետք է լինի օրթոպեդիկ կոնսուլտացիան։ Եթե օրթոպեդը նայում է առաջ հայացքից արդեն, եթե բնորոշում է, եթե գտնում է դաժե օրթոպեդայի մեջ sense բան գոյություն ունի, ավելավա գեր դիագնոստիկա լինի, ասես նա հոդախակ չունի, բայց հոդախակ տա եւ պրոֆիլակտիկ բարուրումը լայն բարուրման է, դա ավելի օգուտ կտա երեխային, քան թե թողես, ասես բան չկա, թողես։ Օրթոպեդը պարտադիր է ծննդատան, որ առաջ է այսպես օրթոպեդիկ նայի, օրթոպեդիկ կոնսուլտացիան պետք է լինի, նոր երեխան դուրս գրվի։ Որպեսի դիսպլազիա հոդախախտի չվերածվի, այն պետք է ախտորոշվի դեռևս ծննդատանը։ Ահա թե ինչու է այդքան կարևոր ծննդատներում օրթոպեդների առկայությունը կամ սոնոգրաֆիկ հետազոտության հնարավորությունը։ Այս երեխայի մոտ առաջի նշանը, որ պետք է մենք ստուգենք, ծարանթամների զատումն է։ Տեսեք, զատվում ասար ինչ-որ սահմանափակ վիճակով։ Սա զատվում է մինչև ասենք 20-30 աշճան, նորմալում սա պետք է լրի վիճնի մինչև 70 աշճան։ Երամոտ զատումը չկա։ Երկրորդը, որ արբերիչ մկանները ձգված են, չեն թողում։ Երկրորդ նշանը, որ մենք պետք է որոշենք, նրա ծարյանթամի կարճությունն է։ Բայց եթե երկ կողմանի հոդախախտ է, ծարանդամի կարծությունը այսպես չի որոշվում։ Սա ավելի լավ որոշվում է միակ կողմանի հոդախախտի ժամանակ։ Եթե մի կողմը առողջ ու մեկը կանմա, նու կատարեցինք ռենգեն նկար, ռենգեն նկարի վրա պարզ երևում է, որ հիվանդի մոտ կա 2000-ի հոդախախտ։ Ասել, որ հայաստանյան ծննդատներում եւ պոլիկլինիկաներում դիսպլազիայի վաղ հայտնաբերման դեպքերը քիչ են, անարդար կլինի, սակայն այս մասին պետք է անհանգստանալ այնքան ժամանակ, քանի դեռ մեր երկրում 21-րդ դարում հանդիպում են այսպիսի դեպքեր։ Լաուրան դեռ 1 ամիս էլ պետք է այս դիրքում գանված մնա մահճակալին։ Ինչու՞, որովհետև արթիկում ծնված փոքրիկին լույսաշխարհ գալուց հետո չեն զննել, մանկաբույժները ոչինչ չեն նկատել, ու այն, որ փոքրիկը հոդախախտ ունի, պարզվել է միայն այն ժամանակ, երբ նա սկսել է քայլել։ Աղջիկն արդեն 2 տարեկան է, իսկ այս մղձավաժն առնվազն 1 տարի էլ պետք է շարունակվի, բայց չեր լինի, եթե ամեն բան ու ամեն մասնագետ իր տեղում լիներ։ Նոր տարբեր մասնագետներ նայել են, որոշել են առաջ հայացքից, որ պետք է վիրահատվի, բայց այս հասակում չէ։ Մենք ունենք կլինիկայում փորձ ունենք, որ այս երեխանի ձգման միջոցով, դուգայի միջոցով մենք պետք է իջեցնենք ազդրի գլխիկը մինչև հոդափոստի շրջանը, տեղավորենք այնտեղ, զարգացնենք, հետագայում եթե վիրահատության հարց լինի, նոր արտա հոդային հոդը չենք բացանի, վերևի մասերը մենակ առաստաղներ եք ստեղծենք ու անկյունը բաց կանենք, դա հետագայում, բայց մեզ պատասխան մենք այսպիսի դեպքերում ունենք լավ արդյունքներ։ Բոլոր մեղքերը մասնագետներին վերագրել չի կարելի, որովհետև շատ անգամ շատ խնդիրներ ժամանակին նկատվում ու լուծվում են ի հաշիվ ծնողների ուշադրության ու զգոնության։ Զավեն Գրիգորիչը խոսեց նաև հաճախակի հանդիպող սխալների մասին։ Սխալներն են ալենը, որ եթե ոչ մասնագետ, ոչ օրթոպեդն է նայում, նայում է երեխայի մոտ, օրինակ վիրաբույժները, որը կապ չունեն օրթոպեդիայի հետ, նայում են, ասում են ոչ բան չկա։ Երեխայը կմեծանա,
լարված է ոտքերը, չի բացում ոտքերը, ասում է կմեծանակը բացվի, լինում է։ Եվ դա բերում է անբանը, որ երեխան մնում է չբուժված մինչև քայլելը, քայլելու ժամանակն էլ այդ երեխաները, հոդախախտով սնված երեխաները ուշ են քայլում։ Այդ ժամանակ էլ նրանք մտածում են, որ հա, կքայլել է երեխայի ինչ ա եղել։ Ու այդպես ուշացած դեպքեր շատ է լինում։ Օրինակ իրանք ունեն, որ երեխան 1.5 2 տարեկան գա իմի պարկի բուժման։ Պետք է բուժումը սկսել ինչքան կարելի է շուտ ծննդատաներից։ Խոսել դիսպլազիայի մասին ու չխոսել լայն փաթաթման մասին չի կարելի։ Մինչև բոլորովին վերջերս մեզանում այդքան տարածված ու գովերկված ձիգ բարուրումն իրականում դիսպլազիա ունեցող երեխաների ազդրոսկրային խորոչի ու կոնքոսկրի գլխիկի թիվ 1 թշնամին էր։ Բուժման համար մենք անում ենք ներսումներ, լայն բարուրում, տակաշոր է եռանկյունաձև է, հետո միջացիկ տակաշոր, միջացիկ տակաշորը դրում է ոտքերի արանքը, եռանկյունաձև տակաշարով ծարից փաթաթվում է։ Պարոն Մելիքջանյանն այն բժիշկներից է, ում համար սկզբունք է հաղթահարել խնդիրը հնարավորության դեպքում չդիմելով վիրահատական միջամտության։ Գուցե հենց այդ մոտեցումը ժամանակին ոգեշնչեց ստեղծել այս ոչ խորամանկ սարքը, որն ի թիվս այլ եղանակների ու միջամտությունների օգնում է վերականգնել երեխաների ազդրոսկային խորոչի կառուցվածքը։ 15 տարի է, ինչ բժիշկը ստեղծել ու հաջողությամբ կիրառում է այն։ Միայն թե անհրաժեշտ չի համարում արտոնագրել, իսկ բոլորովին վերջերս պարզվել է, որ մի ռուս բժիշկ ամիսներ առաջ արտոնագրել է նույնատիպ հարմարանք, բայց մեր բժշկին դափներ պետք չեն։ Ամենից շատ նրան հետաքրքրում է այն հանգամանքը, որ իր հորինածը փոխել է հարյուրավոր երեխաների կյանքի որակը։ Բացի կլինիկական նշաններից, որ երեխայի մոտ կար հոդախախտի նշաններ, մենք ռենտգեն նկարահանեցինք, ռենտգեն նկարը նույնպես պարզերում է, որ երկու ազնել հոդախախտի վիճակում են գտնվում։ Նու հիմնականը ստեղ բարձունը կայան են անում, որ հոդափոսի առաստաղները զարգացած չեն։ Եվ սկսվածա հիվանդի մոտ բուժումը, լայն բարուրման մասաժի միջոցով աշճանաբար ոտքերը մեր նպատակն է զատման միջոցով բացել և հոդախախտն օգնել։ Փաթաթումից հետո մեր շաբաթանց արդեն մենք անցնում ենք բուժման երկրորդ էտապին, այսինքն շինա, զատման շինա է սա, ֆունկցիոնալ զատման շինա, որը հնարավորություն ունի շինան ինքնուրույն մենք կարող ենք բացվածք տալ, այսինքն բացվածք ենք տալիս, ինչքան մեզ պետք է, բացված մնում է, ասենք հոդագրքիկը, որ օգնենք հոդափոսի մեջ։ Սարանով անում ենք մինչև երեխայի 5-5.5 ամսական հասակը։ Եթե մենք արդյունքի չենք հասնում, նոր անցնում ենք գիպսային կապի։ Բուժումը մոտավորապես տևում է 5-6 ամիս։ Դիսպլազիա գործնականում ապացուցված է, ժամանակին հայտնաբերված խնդիրը հնարավոր է կարճ ժամանակում իսպար վերացնել։ Կարճեք այդ դրույթից ու թույլ մի տվեք խնդրին վերածվել հիվանդության ու ղեկավարել ձեր երեխայի ամբողջ կյանքը։